Նոյեմբերի 4-ին սպասվող եղանակային պայմանների մեկնաբանմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքի եղանակի ձևավորման վրա կազդեն երկու տարբեր օթերևութաբանական երևույթներ։ Հայաստանի հյուսիսային շրջանները կգտնվեն Սևծովյան ցիկլոնի, իսկ կենտրոնական և հարավային շրջանները դեռևս կգտնվեն անտիցիկլոնի ազդեցության գոտում։ Արբանյակային լուսանկարի վերլուծությունը ցույց է տալիս, որ այս պահին անպամացության կուտակումներ կան Հայաստանի հյուսիսային մարզերում։ Այսպիսով առաջիկա օրվա ընթացքում հյուսիսային մարզերում սպասվում են կարճատև տեղումներ, իսկ կենտրոնական և հարավային շրջաններում կպահպանվի առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը առաջիկա 3 օրերին էապես չի փոխվի։ Շիրակում կեսօրից հետո առանձին հատվածներում սպասվում են կարճատև տեղումներ, գիշերը մարզում 3 աստիճան սրտից 2 աստիճան տաքություն է, ցերեկը 7-ից 11 աստիճան տաք է։ Կոտայքի մարզում սպասվում է փոփոխական անպամացություն, լեռնային գոտիներում հնարավոր են կարճատև տեղումներ։ Լեռնային շրջաններում գիշերը 2 աստիճան սրտից 2 աստիճան տաքություն է, ցերեկը 9-ից 12 աստիճան տաք է, նախալեռնային հատվածներում գիշերը 1-ից 4, ցերեկը 13-ից 15 աստիճան տաքություն է։ Կեղարքունիքի մարզում կեսօրից հետո առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև։ Գիշերը 2 աստիճան սրտից 3 աստիճան տաքություն է, ցերեկը 8-ից 12 աստիճան տաք է։ Լոռի Տավուշ հատվածում սպասվում է անպամացություն, առանձին հատվածներում կտեղա անձրև։ Լոռիում գիշերը 0-ից 5, ցերեկը 10-ից 13 աստիճան տաք է։ Տավուշում գիշերը պետք է սպասել 2-ից 6, ցերեկը 13-ից 16 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզում սպասվում է փոփոխական անպամացություն, լեռնային գոտիներում գիշերը 0-ից 2 աստիճան ցուրտ է, ցերեկը 5-ից 8 աստիճան տաքություն է, նախալեռնային հատվածներում գիշերը 3-ից 6, ցերեկը 13-ից 17 աստիճան տաքություն է։ Արարատյան դաշտում սպասվում է փոփոխական անպամացություն, սակայն տեղումներ չեն կանխատեսվում, գիշերը Արարատի մարզում 2-ից 5, ցերեկը 16-ից 18 աստիճան տաքություն է, Արմավիրում գիշերը պետք է սպասել 0-ից 4, ցերեկը 15-ից 17 աստիճան տաքություն։ Վայոցձորի մարզում օրը կանցնի առանց տեղումների, լեռնային գոտիներում գիշերը 0-ից 3 աստիճան ցուրտ է, ցերեկը 8-ից 11 աստիճան տաք է, նախալեռնային հատվածներում գիշերը 2-ից 5, ցերեկը 15-ից 18 աստիճան տաքություն է։ Առանց տեղումների օրը կանխատեսվում նաև Սյունիքի մարզում, հովտային գոտում գիշերը 3-ից 6, ցերեկը 17-ից 21 աստիճան տաք է, նախալեռնային հատվածներում գիշերը 2 աստիճան սրտից 2 աստիճան տաքություն է, ցերեկը 13-ից 16 աստիճան տաք է։ Արցախում տեղումներ չեն լինի, գիշերը 4-ից 8, ցերեկը 17-ից 21 աստիճան տաքություն է։ Մայրաքաղաքում սպասվում է փոփոխական անպամացությամբ առանց տեղումների եղանակ, գիշերը 3-ից 5, ցերեկը 15-ից 17 աստիճան տաքություն է։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք վաղը։